Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, երազներ եմ մեկնաբանում։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, ես Երևանում եմ։ Եթե չեք կարող այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Սիրելիներս, իմ բոլոր եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, իմ Instagram-ում, Կոնտակտում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այժմ ուզում եմ մի փոքր ծիսակարգ տալ, որի միջոցով դուք արագ կերպով կկարողանաք ձեր վրայից հանել այն խնդիրները, որոնք այդ րոպեին ձեզ տանջում են՝ մտքեր, տագնապներ, վախեր, հիասթափություններ։ Ձեզ ինչ է հարկավոր, ընդամենը նայեք այս կրակին, նայեք իմ գործողությանս, մինչև որ կրակը, մոմերը հանգում են, մարում են։ Ես ունեմ իմ մոտ օրհնած ջուր, ունեմ իմ Աստվածաշունչը, իմ Նարեկը, ընդհանրապես ես իմ բոլոր ծիսակարգերը կատարում եմ աղոթքների միջոցով։ Ուղղակի դուք, սիրելիներս, այդ ընթացքում կրկնեք ձեր ցանկությունը, կրկնեք ձեր խնդիրը ձեր մտքերի մեջ և տվեք ձեր անունը։ Այս ծիսակարգը մենակ ամեն մարդ ինքը կարող է կատարել իր համար։ Սա շուտափույթ, վախեր, խնդիրներ, դժվարություններ, երբ ինչ-որ տագնապներ կա, թեթևակի դրանք կարող են մաքրվել։ Իհարկե, սա չի նշանակում թուղթուգրի կամ անեծքի մաքրում։ Սա ուղղակի տվյալ ժամանակահատվածում, եթե խնդիրներ ունեք, վախեր ունեք, դրանք մաքրվում են։ Կապ չունի լուսնային փուլերը, ամեն մարդ ինչքան իրան հարկավոր է, կարող է նայել։ Ուղղակի պետք է նայի սկզբից մինչև վերջ և մտքի մեջ տա իր վախերը, նաև իր անունը։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղիցի կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանաց, և մի տանի մեզ ի փորձութեան, այլ փրկեա մեզ ի չարէ, զի քո է արքայություն և զօրություն և փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Թող ձեր բոլորի վախերը, տագնապները, հուզմունքները, մտքերը, հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, հուզմունքները, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, հուզմունքները, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները հեռանան։ Թող ձեր վախերը, մտքերը, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, տագնապները, մտքերը հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, տագնապները, մտքերը հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, տագնապները, մտքերը հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները հեռանան։ Մարդիկ կան, որ իրոք ուժեղ վախեր ունեն, իրենց տանջող մտքեր ունեն, որի պատճառով չեն կարողանում քնել։ Անընդհատ ուղեղը պտտում է այդ հարցի շուրջը, այդ վախերի շուրջը։ Թող ձեր բոլորի մտքերը, վախերը, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, տագնապները, մտքերը հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, տագնապները, մտքերը հեռանան։ Թող ձեր բոլորի վախերը, տագնապները, մտքերը հեռանան։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաս մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, եւ մի տանի մեզի փորձութեան, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաս մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, եւ մի տանի մեզի փորձութեան, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաս մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, եւ մի տանի մեզի փորձութեան, այլ փրկեա մեզի չարէ, զի քո է արքայություն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկինս եւ երկրի, զհաս մեր հանապազօր տուր մեզ այսօր և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, և մի տանի մեզ ի փորձութեան, այլ փրկեա մեզ ի չարէ, զի քո է արքայութիւն և զօրութիւն և փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։ Ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները։ Ամէն։ Ձեր բոլորի վախերը, մտքերը, տագնապները հեռացան։ Ամէն։ Ձեր բոլորի վախերը, տագնապները, մտքերը հեռացան։ Ամէն։ Ձեր բոլորի վախ, տագնապները, մտքերը հեռացան։ Ամէն։ Ձեր բոլորի վախերը, տագնապները, մտքերը հեռացան։ Ամէն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեսցի արքայութիւն քո, կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր տուր մեզ այսօր, և թող զպարտինս մեր, ինչպես որ մենք թողունք մերոնց պարտապանած, և մի տանի մեզ փորձութեան, այլ փրկեա մեզ ի չարէ, զի քո է արքայութիւն և զօրութիւն և փառք յաւիտենից։ Ամէն։ Դուք էլ ասել ամէն և ամէն նայելուց հետ վերջում անպայման կասեք ամէն։ Սա հեռացնում է վախերը, տագնապները, որոնք որ անմիջապես ձեր վրա ազդում են այդ օրվա վրա, ինքը մաքրում է, չի թողնում, որ հակվի։ Այս ծիսակարգը պահպանվում է իմ YouTube-յան ալիքում, Instagram-ում, TikTok-ում։ Հետևեք, ամեն մեկը պետք է կատարեք ձեզ համար։ Ուղղակի նայում եք կրակին, ասում եք ձեր անունը մտքիդ մեջ և վերջում ամեն։ Հաջողություն, սիրելիներս, ցտեսություն։